Ֆորտունայի եթերում լրատվության ժամը ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ, Վանաձորում ամփոփվել են անկախության 25 տարիները, ստեղծագործական մրցույթի արդյունքները պարգևատրվել են հաղթողները։ Համագործակցության ինչ հեռանկարներ կան մասնակիցների համար, պարզել է Գոհար Մովսիսյանը։ Անկախության 25 տարիները խորագրով գրական մրցույթը իրականություն դարձավ Լոռու մարզ պետարանի Հայաստանի գրողների միության Լոռու մարզային բաժանմունքի Ֆորտունա հեռուստաընկերության և Armweekly News լրատվական կայքի համատեղ նախաձեռնությամբ։ Պատահականության կարգով մրցույթն իրականացավ Վանաձորի Վահան Տերյանի անվան թիվ 5 ավագ դպրոցի տարբեր դասարանների մոտ 40 աշակերտների շրջանում։ Ցերեկույթի ընթացքում ամփոփվեցին արդյունքները։ 3 աշակերտ արժանացան մրցանակների և պատվոգրերի, եւս 2-ը շնորհակալագրերի։ Ժողովի համար շատ ուրախալին նա է, որ բոլոր աշխատանքներում հստակ երևում էր երեխաների հայրենասիրությունը, անկախ աշխատանքի թուլությունից, ուժեղությունից, ստեղծագործական պահից, մի բան պարզ էր, որ երեխան ի սրտե արտահայտում է իր հայրենասիրական ոգին, և դա մեզ շատ ոգևորեց։ Շատ ուրախ եմ, որ հասկացվել եմ ամենակարևորը։ Ես շատ ուրախանում եմ, որ տարիքով մեծ ինձ մարդիկ կարդում են իմ գրածները ու ավելին ինչ-որ գնահատում են։ Ինքնադրսևորման տեղ են այսպիսի մրցույթները, շարադրությունները, ուզենամ շարունակական բնույթ կրեն։ Ուղղակի որպես հոբի, որպես զբաղմունք էլի ազատ ժամանակվա համար, ասի մրցույթին եմ մասնակցեմ, կարող է ինչ-որ բան ստացվի, բայց չէի սպասում երկրորդ տեղը ասնիվ ասած, բայց հետաքրքրվում եմ արդեն, ուզեմ խորանամ ավելի շատ։ Ես շատ ուրախ եմ, որ իմ միտքը գնահատվել է բոլոր այն մտքերի կողքին։ Նախաձեռնության հեղինակները մրցանակներ հանձնեցին հաղթող մասնակիցներին, նաև վստահեցրին աջակցել երիտասարդ ստեղծագործողներին հետագա նախաձեռնություններում։ Հորդորեցին նաև լինել համարձակ, չսահմանափակվել ստեղծագործելիս և շատ ընթերցել։ Մեծամասնությունը աղջիկները 3 տղամն են, չէ՞, ոնց որ 3-ն իրա հետ է նստած, տղաների քանակը քիչ դիմա։ Հաջորդ անգամ նաև ակնկալ ենք, որ տղաները գոնե հավասարականակությամբ լինեն, քննադատությունը միշտ էլ կա, ցանկացած գործում, եթե չկա գործ, ուրեմն քննադատություն էլ չկա, այլապես հակառակը հետևաբար, եթե կա քննադատություն, ուրեմն կա նաև գործ, և այդ գործը ամեն մի գործ իր արժեքն ունի, այս պարագայում ձեր արած աշխատանքը բավականին մեծ արժեք ունի։ Չկարդացած լինելը ձեզ ամբողջ կյանքում հետապնդելու է, ամբողջ կյանքում, և ձեր շատ կարդալու ժամանակը հենց տարիներն է, նաև հետագայի ուսանողական տարիները։ Մրցույթը, որ նվիրված էր անկախության 25-ամյակին, ի սկզբանե երկու նպատակ էր հետապնդում. առաջինը՝ բացահայտել դպրոցահասակ ստեղծագործողներին, երկրորդը՝ ծանոթացնել նրանց կլաուդ համակարգին։ Մենք այս նույն թիմով և այլ մարդկանց հետ, և երկիր ներսից և երկիր դրսից, նպատակ ունենք ստեղծել ցանց, նախ երեխաներին սովորել կլաուդ տեխնոլոգիա, անպայն տեխնոլոգիա, նոր տեխնոլոգիան, որը թույլ է տալիս կրթական բոլոր խորհրդատվական խնդիրները լուծել մեկ ցանցի մեջ, մեկ տեղամասում, մեկ վայրում։ Այսպիսով, ըստ Էդի Հովսեփյանի, հիմք է դրվում փորձառու մասնագետի և սկսնակ աշակերտի համագործակցությանը, որտեղ աշակերտը կստանա համապատասխան գիտելիքներ և փորձառություն, իսկ փորձառու մասնագետը նոր գաղափարներ։ Գործիկակազմը, որ առաջի հերթին անհրաժեշտ է, որպես կարողանաս այդ բոլորը անես, դա տեխնոլոգիան է, որ մենք ուզում ենք իրենց սովորացնել, սա մեկը։ Եվ երկրորդը, բայց դա չի նշանակում, որ հաղթել են մրցույթ, մենք նրանց մոռանալու ենք, կապը իհարկե լինելու, մենք նրանց հրատարակելու ենք, մենք նրանց սովորացնելու ենք նաև ինքնահրատարակման ձևը, մենք նրանց սովորացնելու ենք տարբեր գործիկակազմ, որպես ինքը կարողանա և ստանալ ցանցից և ներկայանալի լինել, անգամ իր ստեղծագործությունները ինքը հրապարակել։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շնորհակում ենք թողարկումը, Սևնաբույծ ՍՊ-ը նշում է գործունեության 25-ամյակը տեսանյութ այս մասին։ Լոռու մարզի Վարդաբլուր համայնքում գործող Սևնաբույծ ժամանակ պատասխանատվությամբ ընկերությունը գյուղատնտեսության ոլորտում տարածաշրջանի խոշոր ձեռնարկություններից մեկն է։ Այստեղ իրականացվում է կարտոֆիլի և հացահատիկի, մասնավորապես ցորենի մշակում։ Մշակվող հացահատիկից ստանում են 3 տեսակի ցորեն, որն էլ վաճառում են Հայաստանի ամբողջ տարածքում, պահանջարկի դեպքում էլ արտահանվում է Վրաստան։ Հարևանպետություն և Հայաստանի ամբողջ տարածքում, այդ թվում նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, արտահանվում է նաև կարտոֆիլը։ Հիմնական սպառման շուկան ընդգրկում են Լոռու մարզի
մարզը Արարատյան դաշտավայրի հարակից բնակավայրերը։ Այստեղ մեծ պահանջարկ ունի վաղահաս կարտոֆիլի ագաթա տեսակի տնկանյութը։ Այսպիսով Սերմնաբույծ ընկերությունը իր ներդրումն է ունենում Հայաստանի գյուղատնտեսության զարգացման գործում։ Սա այն դեպքն է, երբ անունը և բովանդակությունը համապատասխանում են միմյանց։ Մեր արտադրությունը կամ մեր այն գործը, որը պետք է անենք, դա կոչվում է սերմնաբուծություն, սերմ արտադրություն։ Սերմնաբույծ ընկերությունը 25 տարի առաջ առաջին անգամ իր դռները բացեց հողագործների առջև։ Գործունեության առաջին օրվանից սկսեց արտադրել որակյալ և, որ ամենակարևորն է, բարձր տեսակի բանջարեղեն ու հացահատիկ։ Ընկերությունը ձևավորվել է 1991 թվականին և ընդգրկել է մոտ 300 տնտեսություն։ Սկզբում կրել է Վարդավլուր 1 գյուղացիական կոլեկտիվ տնտեսություն անվանումը։ Այդ ժամանակ ընկերության կազմում եղել են համայնքի վարելահողերի մոտ 75% և մշակվել է կաղամ, վարունգ, լոբի, սող, վարսակ, եգիպտացորեն, կարտոֆիլ, դդում և այլն։ Ներկայումս ընկերության կազմում մնացել է մոտ 100 հեկտար վարելահող և մշակում է միայն կարտոֆիլ, ցորեն, արհույտ և վարսակ։ Մյուս բանջարեղենների և հացահատիկի մշակումը դադարեցվել է իրացման խնդրի պատճառով, սակայն ընկերության հիմնադիր տնօրեն Վրամ Գյուլզացյանը նշում է, որ պատրաստ են ուրիշ տեսակի բանջարեղեն մշակել, միայն թե գնորդ լինի։ Իրացման խնդիրներ միշտ կան, դա լինի ֆերմերային տնտեսություն, գյուղացիական տնտեսություն, կոոպերատիվ, ՍՊ, ինչ էլ լինի, որտեւ մեր երկրում և ոչ միայն մեր երկրում այդ խնդիրը կա։ Երբ որ բերքը բարձր է, գները ցածր են, իրացումը դժվար է, երբ որ բերքը քիչ է, գները բարձր են լինում, իրացումը արագ է։ Ներկայումս ընկերությունը զբաղվում է սերմերի, վաղահաս և միջահաս կարտոֆիլի տնկանյութի արտադրությամբ։ Այս տարի մշակվել է աշնանացան ցորենի 3, Կրասնոդարի 99, Վասա և Յուկա տեսակ։ Համագործակցելով գյուղնախարարության հետ աճեցվել է սուպեր էլիտա տեսակի ցորեն և ստացել են որակյալ էլիտա տեսակի սերմացու, ինչպես նաև կարտոֆիլի, ագաթա, իմպալա, մարֆորա տեսակների բարձր վերարտադրության տնկանյութ։ Ցանել են 22 հեկտար, ստացել են իրոք շատ բարձր բերք այդ 22 հեկտարից։ Հիմա ունենք էլիտա, որտեղ սուպեր էլիտայից ստացվում է էլիտա, և մոտ 100 տոննա, մի քիչ ավել, վաճառքի սուպեր էլիտայի սերունդը ունենք վաճառքի։ Մեր հիմնական զբաղմունքը դա է, նաև իհարկե շարքային կամ պարենային կերի ցորենի արտադրություն, կարտոֆիլի պարենի արտադրություն, բացի սերմը։ Բացի բանջարեղենի և հացահատիկի որակյալ սերմացուներ արտահանելուց, ընկերությունը ստեղծել է աշխատատեղ Վարդաբլուրի և Հարակից համայնքների բնակիչների համար։ 25 տարիների ընթացքում ընկերությունը աշխատանքով է ապահովել հարյուրավոր բնակիչների, նրանցից ոմանք առաջին իսկ օրից աշխատում են ընկերությունում։ Վերջիններիս աշխատանքի բուն սեզոնը սկսվում է ցանքի և բերքահավաքի ժամանակ։ Աշխատակիցները գարնանը ցանում են կարտոֆիլն ու ցորենը, իսկ արդեն աշնան մոտ հավաքում իրենց բերքը։ Կարտոշկա ենք ցանում, հետո կարտոշկա ենք հանում, բերքը լավն ալը մեր կոլեկտիվի, դե մեր գյուղում երևի մենակ կոլեկտիվն է, որ աշխատում ենք էլի։ Հատկապես ինձ համար դա աշխատատեղ է, որտեղից, որ մենք օգտվում ենք, կարողանում ենք մեր աշխատանքը ստեղծել, մեր գումարը, մեր եկամուտը այդտեղից է։ Դե տեխնիկան բայ իհարկե հեշտացնում է, տեխնիկան հանում է, տանում է։ Սովորում ենք, որ կարտոշկեն պետք է օգտագործել տնային պայմանների համար, որ սորտն է լավը, այն էլ օգտագործում ենք։ Բնակիչները օգտագործում են ցանքսի համար, որ սորտը որ լավն է եղնում, հիմնականում այն են օգտագործում։ Սերմնաբույծ ՍՊ-ն Հարակից համայնքների համար հանդիսանում է որպես սերմնարտադրության միակ կենտրոն, իսկ լավ բերք ստանալու համար անհրաժեշտ է որակով տնկանյութ, ինչ ընկերությունն ապահովում է արդեն 25 տարի։ Վաչե Մատինյան, Արայն Ավաքյան, Մոլորակ, Վարդաբլուր։ Բազում համայնքում ծերամբ գուգարած թեմի առաջնորդ տերսեպուհ արքեպիսկոպոս Չուլջյանի վերաուծվել է եկեղեցու խաչը։ Մեր նկարահանող խումբը ներկա եղել արարությանը։ Լոռու մարզի Բազում և Ազնվածոր համայնքների հատման կետում դեռ 12-րդ դարից կանգնեցված Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին շուրջ 80 տարի խոնարհված էր։ Երկու համայնքների բնակիչները կտրված էին հոգևոր կյանքից։ Համայնքների աղոթատեղիում գուգարած թեմի առաջնորդի Աբราհամ Չուլջյանի և Սիմոնա Թեշյանի բարերարությամբ մեկ ամիս է ընթանում են վերականգնողական աշխատանքներ։ Տեղադրվել է զանգակատունը, կատարվեց նաև խաչի օրհնության արարողություն։ Օրհնություն ի Hallelujah, hallelujah,
եսի, օպսի, եվ սրպեսի, աչթևն աստվածային սուր նշանիս։ Այս նշանով անդամատների, հետանոստերի կողմից, արյուն է հեղվել մեր սուպ երկրում, սպանվել են միլիոնավոր մարդիկ, բայց մենք մեր հավատքից չենք շեղվել, չենք հրաժարվել, և ահա շնորի այդ հավատքի է, որ մենք այսօր կանք։ Իսկ եթե մենք մեր հավատքը փոխած լինենք, արդեն իսկ չկայինք մենք, այս երկիրը Հայաստան չեր լինի, դուք էլ հայ չենք։ Ուստի հավատարի մնալով մեր ինքնությանը, մեր Սուրբ Միրոնին, մեր հավատքին նախնիների, մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին, բարձրալին, մենք այսօր կանք, և խաչը մշտապես եղել է մեզ զորավիղ, ուղեցույց, առաջնորդ, որով մենք դիմակայել ենք, հաղթահարել ենք փորձանքներն ու դժվարությունները։ Նա ով փորձության մեջ է հայտնվել, երեսին խաչ քաշելով ասել է, Տեր Հիսուս, ով իմ Տեր, օգնիր ինձ այս իրավիճակից դուրս գալու համար, Հիսուս հասել է նրան։ Եկեղեցու վերաբացման անհրաժեշտությունը երկու համայնքների բնակիչները խիստ կարևորում են, հատկապես ազնվազոր համայնքի բնակիչների մի մասը, ովքեր ապրել են Ադրբեջանի տարածքում և հեռու են եղել քրիստոնեական դաստիարակությունից, այժմ հնարավորություն կունենան իրենց համայնքում ստանալ հոգևոր ծնունդը։ Քրիստոնեական կենցաղավարությունը հայ իրականությունը շատ է հեռացել, և շնորհիվ անկախության այս շրջանի մենք աստիճանաբար գյուղ առ գյուղ այն վերականգնում ենք։ Ավասիկ այսօրվա արարողությունն էլ հերթական այդ արարողությունն էր, որով պետք է հայ գյուղացին, հայ մարդը հետ այսու իր օրը սկսի աղոթքով։ Տա Աստվածոր բոլոր գյուղերում էլ մենք այսպես վերաբացենք կամ վերաոձենք եկեղեցիներ, և ժողովուրդը մեր բոլորն էլ վերադառնան իրենց ագունքներին, իրենց անաղարտ այն դիմանկարին, որ ունեին անցյալում և ուբդի ունենան հետայսու։ Կարծում եմ, որ եկեղեցու վերակառուցումը, վերաբացումը երկու համայնքների, ազնվազուր և բազում համայնքներում կարող է բերել հոգևոր արթնություն, որը կարծում եմ կնպաստի երկու գյուղերի օշնությանը։ Եվ իհարկե շատ մի ևս շատ կարևոր բան, որ հայ գյուղացին, համայնքի բնակիչը գյուղում հնարավորություն կունենա աղոթքի տուն ունենալ և իր աղոթքը բարձրացնել Աստծուն և օրհնությունը խնդրել իր ընտանիքի և համայնքի համար։ Ամբողջ մաքարոմի ընթացքում տարերի վեր մենք սրով ու խաչով ենք պայքարել։ Պատական չի, որ մեր տաղավար տոներից, 5 տաղավար տոներից մեկն է նույնված է Սուրբ խաչին, փառք Աստծո, որ այսօր ունենք գործող եկեղեցիք, ունենանք նորակառույց և գեղեցիկ։ Շնորհակալ ենք Սրբազանին, շնորհակալ ենք Չուլջան ընտանիքին, որ այս նվերը պարգևեցին մեր երկու համայնքին։ Այսպիսով հավատավոր ժողովուրդն ականատես եղավ, թե ինչպես է մետաղը վերածվում հոգևոր արժեքի, համբուրեցին Սուրբ Մասունքը, խաչակնքվեցին ու ողջունեցին եկեղեցու վերաբացումը։ Պատարագի եկած բազում համայնքի բնակիչ Զավեն Պապը հիշում է, այս եկեղեցում պատարագի է եղել մանուկ ժամանակ, երբ իր պապն էր եկեղեցու սպասավորը։ Այսուհետ բոլոր պատարագներին ներկա է գտնվելու, աղոթքն ու հավատը պետք է հարատև լինեն, վստահ է նա։ Մեզ կարևոր պարտադիր ներկա է եղելու։ Եկեղեցու վերաբացման արարողությունը տեղի կունենա հոկտեմբերի 1-ին վաղ առավոտից։ Հերմինե Յավրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Մելի Ազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում։ Խաղաղություն։